Չնայած Ադրբեջանի նախագահը սահմանադրությունից Հայաստանի անկախության հռչակագիրը հանելն ու Մինսկի խումբը լուծարելը խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման է որակում, Նիկոլ Փաշինյանի կաբինետի անդամ Սրփուհի Գալյանն ասում է, կառավարությունը Ալիևի հնչեցրած մտքերը որպես նախապայմաններ չի դիտարկում։ Ազատությունը հարցրել էր արդարադատության նախարարին, իշխանությունը պատրաստվում է կատարել Ադրբեջանից հնչող նախապայմանները։ Գալյանը մի քանի անգամ անպատասխան թողեց հարցը միայն պայմանագրի ստորագրման պատրաստակամության մասին բարձրաձայնելով։ Հայաստանը միարժեքորեն պատրաստ է կնքել խաղաղության պայմանագիրը, ընդ որում նախապայմաններ որպես ես այդ հնչեցված մտքերը չեմ դիտարկում եւ կարծում եմ, որ կառավարությունն էլ չի դիտարկում։ Ես իմ խոսքում նշել եմ, որ խաղաղությունը այլընտրանք չունի եւ մեր գործողությունները այո պետք է միտված լինեն խաղաղության վերջնական հաստատմանը։ Բայց թե ինչ կոնցեպտով պետք է առաջ շարժվենք դեպի խաղաղության պայմանագրի կնքումը, կարծում եմ, որ շատ շուտով արդեն հանրությանը հայտնի կլինի։ Թե ինչ նկատի ուներ նախարարը նոր կոնցեպտի մասին խոսելով անհայտ մնաց։ Փաստն այն է, որ 20 օր է Հայաստանը գրեթե ամենօրյա ռեժիմով կրկնում է խաղաղության պայմանագրի համաձայնեցված նախագիծը ստորագրելու պատրաստակամությունը։ Բաքուն ի պատասխան երկու պահանջներն է հիշեցնում, շեշտում այդ նախապայմանները հայտնի են Հայաստանին, իրենք դրանք երկար ժամանակ է առաջ են քաշել։ Հենց Սրփուհի Գալյանի ղեկավարած գերատեսչությունն է զբաղվում նոր սահմանադրության նախագծի մշակմամբ։ Ըստ Երևանի Մինսկի խմբի լուծարումը հնարավոր է համաձայնագրի ստորագրումից հետո, իսկ սահմանադրության փոփոխությունը Հայաստանի ներքին գործն է։ Չնայած այս հայտարարություններին վարչապետ Փաշինյանը ապագա սահմանադրությունը որակել էր տարածաշրջանային նշանակության, իսկ արդարադատության նախարարն ասել, թե այն չպետք է վտանգի խաղաղության պայմանագիրը։ Ադրբեջանի պահանջների ֆոնին Հայաստանը հնարավոր է ավելի կարճ ժամկետներում գնա սահմանադրական հանրաքվեի։ Եթե խոսքը նոր սահմանադրության մասին է, ապա դա պարզ առաջադրանք չէ, որը կարելի է կատարել 1, 2 կամ 3 ամիսների ընթացքում, եւ դա մասնագետների տևական աշխատանք է պահանջում, եւ այս ժամկետներ նախորդիվել եմ նշել, խոսքը 8-ից 10 ամսվա մասին է, եւ չեմ կարծում, որ նոր սահմանադրության տեքստ հնարավոր է այդ ժամկետից ավելի շուտ ունենալ։ Նախարարն այսօր պնդում էր, դեռ չեն հասել անկախության հռչակագիրը հանել պահպանելու հարցի քննարկմանը։ Բաքվի կարծիքով սահմանադրության մեջ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջ է պարունակում Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանի սահմանադրական դատարանը որոշել է, որ մայր օրենքի տեքստում այն իրավական նշանակություն չունի։ Իմ անձնական տեսակետը համապատասխանում է սահմանադրական դատարանի տեսակետին։ Երևանում այսօր վարչապետի եւ անվտանգության խորհրդի քարտուղարի հետ հանդիպումներ է անցկացրել Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Մագդալենա Գրոնոն։ Նրա քննարկումների առանցքում Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացն էր։ Մագդալենա Գրոնոն կարևորել է համաձայնագրի ստորագրումը, տեղեկացրեց վարչապետ Փաշինյանի գրասենյակը։ Հայաստանը պատրաստ է շուտափույթ կնքել խաղաղության համաձայնագիրը, որը տարածաշրջանը կուղղորդի դեպի հարատև խաղաղություն եւ կայունություն։ Գրոնոյի հետ հանդիպմանը Հայաստանի տեսակետը վերահաստատել է Արմեն Գրիգորյանը։ Անվտանգության խորհրդի քարտուղարի գրասենյակը չի փոխանցել արդյոք Բաքվի առաջ քաշած նախապայմանները քննարկվել են։ Ու մինչ կողմերը հրապարակային հայտարարություններ են փոխանակում, խաղաղության պայմանագրի կնքման ժամկետների հարցում անորոշությունն էլ ավելի է խորանում։ Համաձայնագրի ստորագրմանը հասնելու հարցում Հայաստանին ու Ադրբեջանին այսօր իր օգնությունն է առաջարկել Թեհրանը։ Լրագրողների հետ զրույցում Հայաստանում Իրանի դեսպանը ըստ Armen Press-ի ասել է, տարածաշրջանը չի դիմանա որևէ լարվածության։ Հույս ունեմ, որ բոլոր կողմերը կապահովեն այդ սկզբունքները՝ միտված խաղաղությանը եւ հանգստությանը։